Պարոն Քոչարյան ասեց, մենք ունեցել ենք աշխատանքային քննարկում, տեղեկացնեմ, որ առաջին ընթերցմանը ձեռնպահ ենք քվեարկել Հայաստան խմբակցության պատգամավորներով, որովհետև շատ հարցեր կան, որոնց պատասխանները ակնկալում ենք ստանալ։ Գլխավոր շտաբի պետի տեղակալի մասնակցությամբ շուրջ 2 ժամանոց աշխատանքային քննարկում ենք ունեցել, շատ-շատ հարցեր տրվել են, պատասխաններ ստացել ենք և իրոք կարևոր ներդրում է սերժանտական ինստիտուտը, բայց պետք է հանուն ճշմարտության ասել, որ դեռ 2008 թվականից արդեն աշխատանքներ ծավալվել են, ինչքանով լավ, ինչքանով վատ, դե միշտ էլ զարգացման մեջ է կարևոր։ Ասեմ, որ առաջին ընթերցումից հետո նաև շատ արձագանքներ են ստացել նույն զինված ուժերից, նույն սերժանտական համակարգից, կան մտահոգություններ, որ որքանով է արդար լինելու, որքանով հին սերժանտական ինստիտուտի զինծառայողները, որոնք դժվարին պայմաններում են իրենց ծառայությունն իրականացնում, կընդգրկվեն, կներառվեն այս համակարգի մեջ, ուշադրությամբ հետևելու ենք այս գործընթացին։ Նորից ուզում եմ վերահաստատել ատեստացիայի հարցը։ Նայեք, օրերս Երևանի պետական համալսարանի բանասիրության ֆակուլտետի միջոցառման է, դիմացը զինվոր էր կանգնել, զինծառայող։ Երիտասարդ տղա էր, հարցնում եմ, հայրենաց պաշտպան ծրագրով է։ Ժամանակակից հրետանային համակարգի վրա է ծառայում։ Իր մասնագիտությունը փայլուն գիտի։ Ասեմ, ատեստացիա հանձնել ես, ասում է, չէ, պարոն Մանուկյան, սրտի պրոբլեմ ունեմ, ֆիզոն չեմ անցել։ Եվ հարյուր հազարներ են այդպես։ Առաջնագծում մարտական հերթապահություն անցնող պայմանագրայինների մեծ մասը այդ ատեստացիայի հետ կապված պրոբլեմ ունի։ Իրականում պրոբլեմ ունի։ Եվ շատ հաճախ մեկ էլ արձանագրում ես, որ ատեստացիան դարձել է ավելի բարձրաստիճան սպայական կազմի, այսպես ասեմ, անցողիկ շեմը հաղթահարելու գործիք, բայց ներքևում մեծ մասը, որոնք շատ դժվարին պայմաններում են այսօր ծառայություն իրականացնում, երեկ Վարդենիսից եմ գալիս, գնացել ենք պատգամավորներով, մեծ մասը այդ տղեքի պայմանագրային զինծառայողներ են, բայց այդ ատեստացիայի խնդիրը հիմա նույնը վերաբերում է այստեղ։ Տեսեք, որտեղ սերժանտական ինստիտուտը Պաշտպանության նախարարությունը ես շատ կարևորում է, իրոք կարևորում է, և պարոն Երոյանը շատ մանրամասն նկարագրեց այդ համակարգը։ Այսինքն դրանից հետո ինչքան էլ բարձր է, եթե ատեստացիայի ենք դնում, դրանից հետո էլ ինչ պետք է այդ սերժանտը ավելի պատրաստված լինի, որ պետությունն ասում է, իշխանությունն ասում է, ատեստացիա կանես, նոր դրանից հետո կարող աշխատավարձ բարձրացնենք։ Միանգամից բարձրացնենք, որտեղ իրականում ատեստացիայի ինստիտուտը ի՞նչն է խնդիրը, զինվոր, բանակ և հրամանատար այդ հարաբերություններում կարևորագույն, այսինքն ծնողի նման բան է բանակում դառնալու։ Եթե ծնողի նման ենք պատկերացնում, ուրեմն վերաբերում ենք որպես ծնող։ Միանգամից բարձրացնենք, միանգամից ատեստացիայի փուլը հանենք մեջից, որտեղ ամիսներով ինքը դասընթացի է մասնակցում։ Մենք կողմ ենք քվեարկելու, շնորհակալ եմ։ Հիմա եզրափակիչ եմ տալիս։ Շնորհակալություն, պարոն Մանուկյան։ Եզրափակիչ ելույթի ես կարիք անձամբ չեմ զգում, որտեղ նաև նշվեց, որ կոնկրետ մի հարցի շուրջ կարևորություն կա և այդ հարցին մենք եթե հիմա չենք կարող մոտենալ բազային դրուքաչափի տեսանկյունից, շուտ թե ուշ մոտենալու ենք, այնպես որ նաև մեր գործընկերը նշեց, որ կողմ են քվեարկելու, որը շատ ճիշտ է։